Մեծարգո պարոն վարչապետ, արգարժան ներկաներ, ես ուզում եմ խոսքը սկսել ավստրիական դպրոցի հայտնի ներկայացուցիչներից մեկի, ժամանակի լավագույն տնտեսագետներից մեկի, Ջան Բատիստեի խոսքերով այդ մասին, որ յուրաքանչյուր քաղաքացի պետք է տիրապետի տնտեսագիտությանը, որտեղ քննարկվում է նաև պետության կազմակերպման գործում նրա մասնակցությունը. Բավական չէ ունենալ տնտեսական լավ համակարգ, որը շուկայական տնտեսություն է, այլ ավելի կարևոր է, որ ժողովուրդը կարողանա հասկանալ իր մասնակցությունը այդ պետության կայացման գործում։ Այս խոսքերը ասված են 1896 թվականին։ Վերջ ասած մեր օրերի համար, եւ սովորաբար, երբ որ մենք խոսում ենք նման կարգի միջոցառումների մասին, ինձ թվում է, ինչ անելը դարձել է ոչ միայն գիտակրթական համակարգի, այլ նաեւ մեր քաղաքացիների համար կարելի ասել հետաքրքիր ժանրի նյութ, որտեղ բազմիցս հատկապես քննարկումներից հետո քննարկումները շարունակվում են լսարաններում, փողոցում եւ ամենուր։ Այս տեսանկյունից կարծում եմ, որ ավելորդ չի հիշեցնել, որ քննարկումների շարունները 4-ն են, բնականաբար գիտակրթական համակարգը առաջինը, երկրորդը գործարար աշխարհը, երրորդը կառավարությունը եւ չորրորդը բնականաբար նաեւ ժողովուրդը։ Ինչ վերաբերում այն մտքին, որ միևնույն երևույթի մասին կան տեսագետների տարբեր տեսագետներ, ավելի հաճախ վերվում է Ֆրանկլին Ռուզվելտի օրինակ, ինչպես գիտեք, երկրների նախագաները ունենում են սովորաբար մեկ տնտեսական հարցերի գծով խորհրդական, բայց նա ունեցել է երկուսը։ Եվ որ հարցրել են, թե ինչու երկուսին եք պահում, պատասխանը հետևել է, որ նույն ինչ որ դուք քիչ առաջ պարոն վարչապետ ասիք, միևնույն բանի մասին, որ տարբեր կարծիքներ ասում, այնուհանդերձ հարցնում են, ասում, բայց դրանց տարբերությունը ինչու՞ն է, ասում են, մեր կարճաժամկետ խորհուրդներ է տալիս, մյուսը երկարաժամկետ։ Եվ հաջորդ հարցին, թե որին եք այնուհանդերձ լսում, պատասխան՝ միայն երկարաժամկետին։ Հայկ Լևոնչը մի քիչ առաջ այդ միտքը առանձնացրեց, եւ ես նորից վկայակոչելով Հայկ Լևոնչի ելույթի մեծ մասը, որը վերաբերում է տնտեսական հեղափոխության իմաստին, հասկացության ու բովանդակությանը, ուղղակի մի քանի դետալներ կավելացնեմ, որ այդ փոփոխությունները չեն վերաբերում միայն այն տնտեսակարգի փոփոխությանը, իհարկե հատկապես տնտեսական փոփոխությունները, ինչ ասած հեղափոխության մասին, դրանք մարդկային գիտակցության փոփոխությունների արդյունք պետք է լինեն, եւ միայն այս դեպքում կարելի է ասել որոշակի հաջողություն։ Օրինակ ուզում եմ մի դեպք հիշել շատ առաջ չգնալով տնտեսագիտության հեղափոխությունների մասին, ոսկե վերաբերում է պետական կարգավորման ինստիտուտների ստեղծմանը, կոնկրետ քենսի տեսությանը, որը ըստ էության կապիտալիզմի փրկության մանիֆեստ կարելի անվանել, հիշում եք 29-33 թվականի ճգնաժամ փրկվեց պարզապես նրա աշխատության միջոցով։ Եվ մնացած տնտեսագիտական զարգացումները, եւ ակնհայտորեն պետք է նշել մի հանգամանք, որ երբ ընդունվեց կառավարության ծրագրում այդ միտքը, որ պետք է ծրագիր ունենա հեղափոխական բնույթ եւ հատկապես տնտեսության մեջ, սկզբից հանրության կողմից դա մի այլ կերպ էր ընդունվում, պետք է ասել, որ անցած ժամանակատված հատկապես գործնական արդյունքները ցույց տվեցին, որ դա իրոք ռեալ իրողություն է եւ որքան հնարավոր է այն պետք է կայացնել այնպիսի հաջողությամբ, որ արդյունքները լինեն ներառական։ Այս տեսանկյունից ուզում եմ նաև նշել, այդ մասին նշված է նաև ինչանել երկուսում, որ 1971 թվականին Սայմոն Կուզնեցը ստացել է նաև Նոբելյան մրցանակ, որը վերաբերում է տնտեսական հեղափոխությունների ազդեցությունների։ Այս տեսանկյունից տեսության մեջ, հատկապես նաև պրակտիկայում գործնական նշանակության տեսանկյունից, շատ քիչ է ուսումնասիրված հեղափոխության ազդեցությունը սոցիալ-տնտեսական զարգացման վրա։ Եվ բնականաբար շատ հետաքրքիր է այս Ագուսակի նյութերը, որոնք փոքրիկ ուրեմն բրոշյուրով լույս են տեսել։ Ագուսակի հեղինակը Անդրեյ Իլարիոնովն է, որ երկար ժամանակ եղել անցյալ տնտեսության ինստիտուտի տնօրենը, այնուհետև 9 տարուց ավելի Վլադիմիր Վլադիմիրովիչի խորհրդականը, եւ այդ անձնավորությանը պարոն Խաչատրյանը մենք առիթ ենք ունեցել շփումներ ունենալ։ Ագուսակի իմաստ հետեւյալն է. Բերված 1885-ից մինչև 2016 թվականները Ռուսաստանի տնտեսական պատմության զարգացման պերիոդիզացիան տարբեր ժամանակահատվածներում, եւ որովհետեւ կարճ ասելու լինեմ, ուրեմն 13 դեպք է քննարկված, սկսած ուրեմն Ալեքսանդր առաջինից 13 ժամանակահատվածներ, եւ ամենահիշարժանը գիտեք որն է, Ագուսակը տապես արժանի ավելի երկար քննարկվում, բայց ժամանակի հասկանալի պատճառներով մեզ նեղում է։ Ամենահետաքրքիրը հետեւյալն է, որ բերում են ժամանակահատվածները առանձին քաղաքական մրցիչների հեղինակությամբ իրականացված տնտեսական քաղաքականը, բերում է տվյալ ժամանակահատվածում համախառն ներքին արդյունքի աճի ամբողջ ցուցանիշը եւ բնակչության մեկ շնչի հաշվով ավելաճի ցուցանիշի միջին տարեկան մեծությունը։
այս ահուսակը ցույց է տալիս, որ ամենավատ ժամանակ հատվածը եղել է ուրեմն 1918-ից 22 թվականները։ Եթե մտով հիշենք ժամանակատված վերաբերում է հեղափոխությանը եւ քաղաքացիական պատերազմին, գիտենք մոտարպես ինչ պատերազմի մասին է խոսքը, ինչ հանգամանքների, բայց ամենահետաքրքիրն այն է, որ այն նշված ժամանակատվածում ամենաբարձր տնտեսական աճ Ռուսաստանը ունեցել է 23-29 թվականների, նույն թվերն է հայտնի, բացարձակ հավելանջը կազմել 129%, իսկ մեկշնչի հաշվով 12.3%։ Սա խոսում է այն մասին, որ հեղափոխությունները, հատկապես եթե դրանք բանջարք են, բանջարկված են և բխում են պատմական զարգացման ընթացքին, դրանք իհարկե կարող են ունենալ մեծ հաջողություններ։ Այս տեսանկյունից իհարկե համեմատությունը, եթե հիշելու լինենք պատմական այդ ժամանակահատված, վերաբերում է հեղափոխությունից հետո նոր տնտեսական քաղաքականություն, այսպես կոչված դեպին, որը բազմակացուրաձև սեպագարության պայմաններում կարողացավ ապահովել նման լավ ցուցանիշներ։ Սուղակի մի դետալ պետք է ավելացնել, որ նշված ժամանակվածը նշանավորվում էր նաև տնտեսական լայն ազատություններով, ինչև բերեց նման խոշոր տնտեսական էֆեկտի։ Ինչ վերաբերում է ելույթի երկրորդ մասին, որը վերաբերում է մեր հանրապետությունում այն սոցիալ-տնտեսական պայմաններ, որոնք բերեցին տնտեսական հեղափոխության, բերված են թվեր, և այդ թվերից լավագույնը դերևս հետևյալն է 2008-ից 13 թվականների նույնություն բերված է։ Եթե դուք նայել ունեք ԱՊԱ երկրների մեկ շնչաշուր քնայի ցուցանիշը, կնկատեք, որ 2017 թվականին մեր երկրում 8 թվականի համաճար հնար մեկ շնչաշուր ոչ թե ավելացել, այլ պակասել է։ Ըստ որում 2016 թվականին $404 պակասել, այն էլ 17-ի 7.5% տնտեսական աճի պայմաններում այդ խրժումը այդպես էլ չվերացավ, այլ մնաց մեկ շնչաշուր $73 հաշվով։ Եվ մյուս կարևորագույն հանգամանքն է, որ դեռևս 17 թվականի դրությամբ Հայաստանի Հանրապետության հնան այդպես էլ չհասավ 2008 թվականի հնայի մեծությանը, 12.622 միլիոնի սահմանագիծը, ինչը անկասկած խոսում է այն հանգամանքի մասին, որ մեր տնտեսություն տեղի դնել լճացում։ Եթե միջազգային սահմանումների համաձայն երկիրը համարում է տնտեսական ճգնաժամի մեջ, եթե նա 2 եռամսյակ շարունակ, այսինքն կես տարի հնայի ցուցանիշների անկման պարամետրեր ունի, իսկ եթե նայելու լինենք այս ամբողջ 10 տարվա ժամանակահատված, ստացվում է, որ մեր երկիրը գոնե հնայի ցուցանիշի բնութագրվավ գտնվել է տնտեսական ճգնաժամի մեջ։ Հաջորդ կարևորագույն ցուցանիշները դրանք վերաբերում են մեր տնտեսության զարգացման 10-ամյա պատմությանը, հիմնական սոցիալ-տնտեսական ցուցանիշների բնական աճի, աշխատավարձի և այլնի, դրանք չեմ ուզում ծանրաբեռնել հիշողությունը։ Հաջորդ ցուցանիշը վերաբերում է գործազրկությանը, որտեղ բերվում է նախկին խորհրդային հանրապետությունների 15 երկրների ցուցանիշները, 8-17 թվականների, եթե ուղղակի ուսումնասիրեք, կտեսնեք, որ Հայաստանի Հանրապետությունը նշված հանրապետությունների շարքում ունեցել է ամենաբարձր գործազրկության մակարդակ, ըստ որում միջինը երազանցվել է 43.7%-ով։ Ահա թե ինչու մեր բնակչությունը իր բախտը փնտրում է օտարապերում, և ահա թե ինչու հատկապես արդագաղթ ունեցել է այդպիսի մեծ չափեր։ Հաջորդ կարևորագույն ցուցանիշը, որը վերաբերում է նորից ԱՊԱ երկրների համադրություններին, թույլ տվեք անցնել և խոսել մեկ այլ ցուցանիշի մասին, որը վերաբերում է աղքատությանը։ Դուք գիտեք, որ աղքատությունը ցանկացած երկրի համար ամենադժվար խնդիրներից մեկն է, որտեղ ըստ էության դեֆորմացնում է հասարակությունը և միաժամանակ զգալիորեն նվազեցնում է տնտեսական աճի տեմպերը։ Այս ցուցանիշը անցած ժամանակով նույնպես հատկապես գյուղական աղքատությունը չի ունեցել որոշակի փոփոխություններ, և այս տեսանկյունից պետք է հիշեմ, որ հիշեցնեմ ավելի շուտ, որ 18 թվականին ըստ էության ծայրահեղ աղքատության խնդիրը լուծվեց, և կարևոր է համարում նաև ներկայումս ազգային ժողովում գտնվող ավերնքի նախագծի քննարկում, որը վերաբերում է նվազագույն աշխատավարձի չափի զգալի ավելացմանը, որը հատկապես աղքատության դեմ պայքարում կարևորագույն գործիքակազմներից մեկն է։ Հաջորդ ուրեմն կարևոր խնդիրը վերաբերում է բնակչության բևեռացման եկամուտների, և եթե դուք նայել ունեք հատկապես վերջի 10 տարիների ցուցանիշները, կտեսնեք, որ առաջի դեցիլային խումբը, որը ամենաաղքատն է, ըստ էության դրա տեսակրկ շիրը ավելի նվազել։ Սա ընդհանրապես սոցիալական քաղաքականության խոշորը և կոբիտ սխալներից մեկը կարելի է համարել, որովհետև բնակչության, հատկապես
այն խաբերը, որոնք ունեն բավարար եկամուտներ եւ կենսամակարտակի պայմաններ, ըստ էության դառնում են պետության կարծեքը ճշտամներից մեկ։ Եվ դրա համար ուզում եմ հիշել Արիստոտելի խոսքերը այն մասին, որ եթե ձեր երկրում կան շատ աղքատներ եւ քիչ հարուստներ, այդ դեպքում ձեր պետության մեջ դուք ունեք երկու պետություն՝ պետություն հարուստների համար եւ պետություն աղքատների համար, ինչին մենք ականատես եղանք։ Հաջորդ, ուրեմն, դվալների ցուցանիշ վերաբերում է միկրոմագարտակին, ձեռնարկությունների համար վերված այն ցուցանիշները, որոնք բնութագրում են նրանց պատկերը, կապված պարտքերի հետ, եւ եթե նայելու լինեք ագրանիտներում, որոնք 1997 թվականին մեր ձեռնարկությունները հատկապես վերարտադրության տեսանկյունից ավելի լավ պայմաններ ունեն եղել, քան 17-ին։ Ինչ ես նկատի ունեմ, ձեռնարկությունների զարգացման համար համապատասխան ֆինանսական ռեսուրսների հայթայթումը։ Տեսեք ինչի մասին է խոսքը։ Եթե մեր ձեռնարկությունների 97 թվականին զարգացման համար 25%-ը վերցրել են բանկից, ապա այդ ցուցանիշը 97-ին հասել է մինչև 74%-ի, այսինքն 3 անգամ ձեռնարկությունների վիճակը նույնպես վատացել է, եւ բնականաբար սա առաջ է բերում պետության ներսում, հատկապես միկրոմագարտակում ձեռնարկությունների առողջացման հետ կապված լուրջ միջոցառումների իրականացում։ Հաջորդ ցուցանիշը վերաբերում է, ինչի մասին հատկապես վերջերս շատ է խոսում, եւ պարոն Վարդան Արամյանն էր ներկա մեր քննարկմանը, հիմնական կապիտալի սպառմանը։ Այս ցուցանիշը բրոշուրում կա, ինձ երկին է, ասենք 90 թվականին, երբ որ այս ցուցանիշը մեզանում կազմել է մինչև 45%։ Ի դեպ, այս աշխարհը դուք գիտեք, ամենամեծը Չինաստանն է, որտեղ 50-ն է ասում, երկրորդ տեղում Սինգապուրն է, եւ եթե նայել ունենք այս ցուցանիշի պարզապես գահավիժումը, դա լուրջ խնդիր է առաջիկայում ավելի մեծ ուշադրություն դարձնել, որ տնտեսության մեջ հիմնական կապիտալի ավելացումը, ավելացման ավելի մեծ ուշադրություն դարձնելու տեսանկյունից։ Արգելի մասնակիցներ, ես ուզում եմ մի խոսք ավարտել, ոչ թե այն իմաստով, որ ներկայացված նյութը կարծեքը պատմական անցյալ է, այլ ավելի շատ իմ ելույթը նվիրված է եւ նման է պատգամի կամ ավելի ճիշտ ուղերձի, ինչպես գործող այնպես էլ ապագա կառավարություններին, որովհետեւ ցույց տան նախկին իշխանությունների այն կոպիտ սկալները, որոնք բերեցին այսպիսի իրավիճակի, եւ բնականաբար, այո, ես նույնպես կողնակից եմ այդ լուրջ մտքին, որ ստեղծված իրավիճակում երևույթների եւ զարգացման հիմնական ուղին պետք է լինեն հենց այն հեղափոխական մոտեցումները, որոնք ին բոլոր թվարկված ոլորտներում կարիք ունեն դրա անհրաժեշտության։ Շնորհակալություն ուշադրության համար։